զարգացում է ապրում ուսումնական ճամբարում։ Այսօր եկել ենք Մայրտպուրակ, որպես իմաստացեք ուզումյան հասունքի և նրա ճամբարի նախագծի, պատրաստելու ենք դդմի և կարսալի չիր։Ահա եմ մեր խմորը պատրաստ է, մնում է գրտնակել և բաժանել մասերի։ No matter how they toss the dice, it had to be. The only one for me is you, and you for me. Ահա եւ մեր խոհանոցի մյուս մասը, այստեղ երեխաները պատրաստում են պիցցա։ Անտայ մայրիկն է, անտան հաճախում այստեղ Այսօր մենք պետք է պատրաստենք սպաս, որը մեր մոտ անվանվում է թանուր սպաս։ Տարբեր տեղ է, տարբեր անունի, ապուր, թանապուր, մենք թանուր սպաս ենք ասում։ Репортаже. Ձեզ, ես Անժելա Դադուլյանն եմ, ես Գոհար Թաթարյանն եմ, մենք 71 դասարանից ենք, և այսօր մենք ձեզ կպատմենք մեր ճամփորդության մասին դեպի Գյումրի. Գնացքով։ Այո, գնացել ենք գնացքով։ Մենք սկզբում գնացինք թանգարան։ Այնտեղ մենք իմացանք շատ նոր բաներ։ Օրինակ, որ Գյումրիի պատմության մասին։ Օրինակ, որ Գյումրիի անունը մի քանի անգամ փոխվել է եւ ունեցել է տարբեր անուններ։ Այդ իմացանք։ Այցելեցին էջներներից երկու հոգի, երեք ճիշտ և շատ հետաքրքիր ավարտներ, նրանք սարք ցույց տվեցին, շատ հետաքրքիր, որով տարբեր բաներ էր կարող դուխով տեսնել, բայց երբեմն էլ ինչ-որ սարքը լազեր էր հանում,
տեսնել։ Բայց ի՞նչն էիր որոշում։ Կոորդինատները։ Հա։ Սարքը ասում կոորդինատներն էր ասում, որ որոշում են սարքի մեջ։ Այդ սարքի տախոմետրը, այդ սարքը օգտագործվում է շենքի սարքի համար եւ ճանապարհ։ Աշխարհագրության եւ մաթեմատիկայի կապը կտեսնենք քարտեզագրության դիմակին։ Նա, առաջինը տեսնում եք, հիմա ես բացնեմ։ Ինչի մասին է սեմինարը։ Ընդհանրապես մաթեմատիկայի եւ աշխարհագրության մասին։ Իրանց կապը իրար հետ մասշտաբից մենք մի քանի բան անցանք։ Հենց։ Լավ։